Բարև բոլորին, այսօր ցանկանում եմ ներկայացնել նոր պրոյեկտ Auromi Yield։ Ինքը smart contract-ով է աշխատում, Ethereum network-ի վրա USDT-ով են գումար աշխատում։ Ներկայացվում է, որ ոսկու հետ են ինչ որ տենց գործարքներ կատարում, դրանից ոնց որ կոմիսիաները տալիս են մեզ։ Ընդհանուր ներկայացված է ինչքան են ներդրել, ինչքան օգտատեր կա։ Կա 4 տարբերակ գումար աշխատելու։ Ընտրում եք, օրինակ, 1 օր, ստանում եք ներդրած USDT-ի 0.4%, 7 օրվա դեպքում 4%, 14 օրվա դեպքում 9.5% և 28 օրվա դեպքում 24% ամենաշատը։ Ստեղ ներկայացվում է, թե ինչ տարբերակներով են իրանք այդ բաշխումը կատարում, ընդհանուր 3 փուլային է, թե ինչպես են իրենք գումարները աշխատում և տալիս։ 58% liquidity provision-ն է, 28% collateral lending-ը և 14% funding rate capture-ը։ Այստեղ երեք քայլ է ընդամենը պահանջում գումարը աշխատելու համար։ Առաջինը՝ connect եք լինում MetaMask-ով, օրինակի համար։ Այնտեղ ձեզ հարկավոր է ունենաք Ethereum և USDT։ Ստեղ connect-ից հետո ընտրում եք 1-ից 28 օրվա տարբերակներից որն է ձեզ հարմար և USDT deposit եք անում, ավտոմատ դրանից հետո ոնց որ եկամուտները գալու է, կախված թե որ պլանն եք ընտրել։ Ու հետո արդեն հավաքելու եք ձեր գումարը, վերջ։ Ստեղ ներկայացվում է նաև հրավիրման տարբերակները մարդկանց։ Առաջին level-ից 15% ենք ստանում, որը շատ ահռելի մեծ գումար է, ու կա 12 level, երկրորդը 10%, երրորդը 8% և այսպես շարունակ։ Smart contract-ն է, հղումով Etherscan-ի, կարող եք գնալ նայեք։ Ստեղ հարցերն է, որ հարցեր է տրվում, օրինակ, հիմնականում ինչ հարցեր կա, կարող եք սենց բացել, կարդալ։ Այս պրոյեկտը ընդհանուր սենց ինքը սա է իրանից ներկայացնում։ Այս connect-ը որ սեղմեք, ոնց որ արդեն կապում եք։ Ինչպես նաև ցանկանում եմ ցույց տալ dashboard-ը, թե ինչպես է ցուցադրվում։ Հեսա կարող եք տեսնել, ցուցադրվում է ձեր գումարների չափերը, ինչքան եք ուզում բացեք, ստեղ եք արդեն ընտրում, օրինակի համար 100 USDT-ի, ընտրում եք օրերի քանակը, ասենք 7 օր, ու սեղմում եք open position, ստեղ ձեր բացված արդեն պոզիցիաները կլինի։ Քանի որ ստեղ ես դեռ լիցքավորում չեմ արել, դրա համար չի երևում ինչքան եմ հանել լիցքավորը, referral պրոգրամն է սեղ։ Հիմա այս ցույց տամ, օրինակ, MetaMask-ի օրինակով, երբ որ մուտք գործեք MetaMask, գրանցվեք, եթե չունեք ոնց որ account, ու այնտեղ կարող եք ստեղ հեսա կամ սեղմել buy, կամ receive անել, օրինակ, Binance-ից ուղարկել ստեղ Ethereum-ը, ու պարտադիր USDT-ն է ուղարկեք Ethereum-ի network-ի վրա, ստեղ receive-ից հետո ոնց որ ընտրելու եք Ethereum, հեսա copy եք անում ձեր Ethereum-ի ադրեսը ու այդ ադրեսին փոխանցում եք արդեն USDT-ն, օրինակ, Binance-ի, այնտեղ ընտրելով Ethereum network։ Հետո արդեն այդ կայքի հետ աշխատում եք։ Շնորհակալ եմ դիտման համար, հաջողություն։